Գաղտնիքների գիրք, կյանքի գիրքը, տեսեք ձեռքերը, լուրերից, Ֆեյթ 2։ Կյանքի գիրքը, ինչպես այն գրված է, թվարկված հոգու գրանցամատյանն է, նրանք, ովքեր չեն գտնվում կյանքի գրքում, նետվում են կրակի լճի մեջ։ Մշտապես առկա ապացույցը, ինչ յուրաքանչյուրը կարող է տեսնել, ցույց է տալիս։ Ինչպես վերում, այնպես էլ ներքում գրառմամբ, դրոշմված է հոգու մարմնի հոգու վրա տեսանելի է որպես նրանց կյանքի գրառում։ Բոլոր նրանք, ովքեր կյանքի շունչը ստացան ծննդյան ժամանակ, ովքեր մաքուր ծնվեցին, կյանքի գիրքը սկսում է հիշողություններ պահել նրանց ուղեղի նեյրոններում, նրանց մեղքերի ու չար գործերի գրառումները գրանցվում են նրանց հոգու վրա, դրոշմվում նրանց մարմնի վրա։ Գաղտնիքը հայտնի է հազարամյակներ շարունակ։ Իմ ձեռքում ոչ չարիք կա, ոչ էլ անօրենությունը։ Գրված է հայտնի է, որ ձեռքը չարիքի կամ օրինազանցության ապացույց էր։ Ներկայիս այս գաղտնիքը անցյալում ճնշվել է կրոնի կողմից։ Սա արվեց ճշմարտության բացահայտումը կանխելու համար, քանի որ դա թույլ կտար ցանկացած մեկին փոխել իր ճակատագիրը։ Տեխնոլոգիան աշխարհին հնարավորություն է տվել տեսնելու քաղաքական գործիչներին, հայտնիներին այն հայտնիներին, ովքեր անտեղյակ են իրենց ճակատագրից։ Գաղտնիքների գիրքը նոր բաժանորդների համար նախատեսված հատուկ առաջարկը, ներկայացնում է հղումները ներառում է անվճար ծրագիր, որը յուրաքանչյուրը կարող է օգտագործել սեփական լուսանկարչական ապացույցներ ստեղծելու համար, որոնք կբացահայտեն, թե արդյոք նա նշվել է որե խախտման կամ չար արարքի համար։ Անթիվ երկրպագուների կողմից գովազդվող տեսված, նրանք անտեղյակ են այն ամենից, ինչ բացահայտում են ամեն անգամ, երբ ցույց են տալիս իրենց ձեռքերը։ Հետանքները նկարագրված են գրավոր խոսքով, շատերը հավատք են դրսորում, բայց առանց էության նրանց ջանքերը ապարդյուն կլինեն, քանի որ նրանց ափերը իրենց ճակատագրի վկայությունն են։ Ոմանք խոստովանում են բաներ, որոնց համար զղջում են, բայց ապացույցները մնում են, բոլորի համար տեսանելի հասկանալի ընտրության հետանքները։ Ինչպես վերջերս ցույց տվեցինք, չկա ոչ մի ուժ, որը կարող է մարդուն փրկել ճակատագրից, վատ ընտրության միջոցով։ Պատասխանատվությունը դժվար բան է, բայց ցանկացած ջանք կցույց տա բարելավում։ Դառնալով բաժանորդ, սովորելով գաղտնիքների գիրքը Աստվածաշնչյան լուծումը, յուրաքանչյուրը կարող է օգտագործել իր ճակատագիրը տեսնելու համար։ Ստացեք հատուկ առաջարկը։ Անվճար ծրագիր։ Փոխեք ձեր ճակատագիրը։ Բաժանորդագրվեք մինչ 14.02.2026 թվականը ստացեք Գաղտնիքների գիրք, կյանքի գիրք սերիան միայն բաժանորդի համար, լուսանկարչական ապացույցներով։